Անի Եղիազարյան, Շիրակացուցիչ Մարանի, հասարակայնության հետ կապերի ու մարքեթինգի պատասխանատու։ Կրթական գործընթացում մեծ կարևորություն ունեն ծառայությունները, որոնք օգնում են այլ ավելի համակարգված, ճշգրիտ ու լավ կազմակերպել կրթական գործընթացը։ Օրը ժամանում սկսում է ժամը 9-ից առավոտյան եւ 15 րոպե շուտ երեխաներն արդեն տրանսպորտային միջոցներով լինում են ժամարանում, որպեսզի առանց ուշացումների սկսեն հիմնական դասապրոցեսը։ Հիմնական դասապրոցեսի ավարտը լինում է 3:30-3:40 կրցեր դպրոցի համար։ Եվ ունենում ենք երկարացված օր եւ կրցեր դպրոցում եւ միջին եւ ապակ դպրոցներում, որը տևում է մինչեւ 17:20, դարձյալ տրանսպորտային միջոցներով երեխաները հետո տեղափոխվում են տուն։ Երկարացված օրվա ընթացքում երեխաները հնարավորություն ունեն օգտվելու ինչպես արտաուսումնական ակումբներից, որոնք բազմաթիվ են ժամարանում, այնպես էլ կատարելու իրենց բաց թողումները, դրանք կլինեն ցուցողական աշխատանքներ, թեմատիկներ եւ այլն, կամ չլուծված հարցեր ամբիոնների հետ աշխատանքում, որովհետեւ ամբիոներում միշտ լինում են հերթապահ մասնագետներ, ովքեր պատրաստ են չհասկացված թեմաները, չհասկացված խնդիրները բացատրել ու քննարկել երեխաների հետ։ Արտաուսումնական ակումբները, ինչպես նշեցի, բազմաթիվ են ժամարանում, դրանք եւ սպորտի, եւ արվեստի, եւ լեզուների հետ առնչություններ ունեն, գործում են տարատեսակ ակումբներ, ինչպես օրինակ սպորտային ակումբներից են բասկետբոլի, վոլեյբոլի ակումբները, մեծ թենիսը, մինի ֆուտբոլը եւ այլն։ Արվեստի ակումբներից թատերական ստուդիան, մնջախաղի ակումբը, դաշնամուրի ազգային երկուպարի ակումբները, ռոբոտաշինությունը, պատանի ֆիզիկոս ակումբը եւ այլն։ Երեխաներն ընտրում են իրենց հարմար ակումբները ելնելով իրենց նախասիրություններից, որոնց մասնակցում են արդեն հիմնական դասապրոցեսից հետո 3:30-ից 5:30-ն ընկած ժամանակահատվածում, որից հետո վերադառնում են տուն դարձյալ տրանսպորտային միջոցներով։ Ակումբները գործում են երկու ձևաչափով, կան ակումբներ, որոնց համար վճարում է ճեմարանը, եւ կան ակումբներ, որոնց համար մինիմալ վարձավճարով վճարում են ծնողները։ Ճեմարանի մեծ եւ կարեւորագույն ծառայություններից է սննդի ծառայությունը։ Երեխաների սննդակարգը մշակվում է բժշկական համասարանի հետ համագործակցությամբ, մեր բժշկական ծառայության վերահսկողությամբ։ Սննդացանկը կազմում է ըստ սեզոնայինության եւ ըստ երեխայի օրվա ռացիոնի։ Երեխաները ճեմարանում ստանում են 3-անգամյա սնունդ՝ նախաճաշ առավոտյան, ճաշ կեսօրին, 12-ից 2-ն ընկած ժամանակահատվածում միջին եւ ապակ դպրոցների համար եւ հետճաշիկ արդեն երկարացված օրվա երեխաների համար։ Սննդացանկում լինում է պարտադիր 2 ապուր, որոնցից կարող են ընտրություն կատարել, 2 հիմնական ուտեստ եւ 2 աղցան։ Ճեմարանում չկա բուֆետ, դա հատուկ ընտրված մարտավարություն է, որպեսզի երեխաներն իսկապես ճեմարանում անցկացրած այդ ժամանակահատվածում ունենան, ստանան առողջ եւ հիգիենիկ սնունդ, ինչը բացառում է բուֆետների առկայության պարագայում։ Վերահսկողությունն է հնարավորինս թուլանում բուֆետների առկայության ընթացքում։ Հացատնից օգտվում են ինչպես երեխաներ, այնպես էլ բոլոր աշխատակիցները, եւ ճաշարանում գործում է, մեր ճաշարանում գործում է հավասարության սկզբունքը, որևէ մեկը որևէ մեկին չի զիջում, բոլորը նույն հերթն են կանգնում, նույն սկուտեղով մոտենում են ընդհանուր գծին, հա, ճաշի, եւ ճաշում են միասին, որը եւս մտերմիկ ու շատ հաճելի մթնոլորտ է ստեղծում անձնակազմ, ուսուցիչ եւ երեխա հարաբերություններում։ Տրանսպորտային ծառայությունը եւս ամենակարևոր եւ թերևս ամենամեծ ծառայություններից է ճեմարանում, որը գործում է ճեմարանի հիմնադրման ժամանակներից սկսած, այն ժամանակ 2 լաս ավտոբուսներով էին տեղափոխում երեխաներին, այսօր այդ համակարգը մեծացել, ընդլայնվել է եւ շաբաթվա ընթացքում կատարում է մոտ 934 երթ, դա բոլոր կառույցները միասին վերցրած։ Բոլոր կառույցներում գործում է միևնույն համակարգը։ Մանկակրթանում եւ կրտսեր դպրոցում միկրոավտոբուսներն ապահոված են նաեւ ամրագոտիններով եւ ուղեկցող մանկավարժներով, որոնք պատասխանատու են երեխաների նստեցման եւ իջեցման համար։ Առանց ուղեկցողի որևէ երթուղային չի կարող շարժվել եւ չի կարող երեխաներին տեղ հասցնել։ Միջին եւ ավագ դպրոցներում ունենք պատասխանատուներ երթուղայիններում, արդեն կարող են լինել ուսուցիչներ, մանկավարժներ, ովքեր օգտվում են տրանսպորտից, կամ պատասխանատու երեխաներ, ովքեր պատասխանատու են կրում տրանսպորտում անվտանգության, խաղաղ մթնոլորտի եւ վարորդին հնարավորինս օգտակար լինելու առումով։ Պայմանագիրը կնքելուց հետո ծնողները նաեւ նշում են իրենց հարմար վայրը տրանսպորտով տեղափոխման, թե որտեղ պետք է, որտեղից պետք է նստի երեխան եւ որտեղ պետք է դիմավորեն երեխային, եւ ամբողջ ճամարվա ընթացքում տրանսպորտային ծառայությունը գծագրում է այն քաղաքային քարտեզը, որը գործելի է ողջ ուսումնական տարվա ընթացքում։ Մանկակրթանում եւ կրտսեր դպրոցում երեխաներին պարտադիր է դիմավորելը, եւ այստեղ էլ խիստ կանոնակարգ կա, հստակ նշվում է ի սկզբանե, թե ովքեր են դիմավորելու երեխան։
երեխաներին, հա, տատիկը, պապիկը անուն ազգանունով, որովհետև երեխային այլ մարդ դիմավորել չի կարող, երեխային պարզապես չեն տա այդ մարդուն։ Իսկ միջին եւ ավագ դպրոցներում ամեն ինչ թողնված է երեխաների ինքնուրույնության վրա, այսինքն նրանց պետք չէ նստեցնել եւ նրանց պետք չէ դիմավորել։ Տրանսպորտը գործում է հստակ գրաֆիկով, այսինքն եթե նշված է 8-10 լինել այսինչ կանգառում, երեխաները 2 րոպե ուշանալու դեպքում այլևս չեն կարող օգտվել տրանսպորտից, որովհետեւ տրանսպորտը յուրաքանչյուր կանգառում սպասում է ընդամենը 1 րոպե, որպեսզի չխախտվի ընդհանուր գծված քարտեզը եւ տրանսպորտը ճեմարան հասնի ճիշտ ժամանակին։ Ուրախալի է, որ տարեց տարի աճում է այն ժամանակական ծնողների թիվը, ովքեր իրենց երեխաներին արդեն որոշում են ոչ թե բերել ինքնուրույն ճեմարան հասցնել իրենց մեքենաներով, այլ վստահում են իրենց երեխաներին ճեմարանի տրանսպորտային ծառայությանը, ինչն էլ խոսում այն մասին, որ մեր տրանսպորտային ծառայությունն արդեն վաղուց կայացած է, իրականացվում է համակարգված եւ անվտանգ երթևեկություն ողջ քաղաքի տարածքում։ Բժշկական ծառայությունը նույնպես գործում է բոլոր կառույցներում, մանկակրթարան կրտսեր դպրոց միջին եւ ավագ դպրոցներ։ Բժշկական ծառայությունը օգնում է երեխաներին առաջին բուժօգնության հարցում, ինչպես նաեւ իրականացնում է սննդի վերահսկողությունը, դասարաններում ջերմաչափումը, այս կովիդյան շրջանում նաեւ ամբողջ անձնակազմի ու աշակերտների ջերմաչափումը, ախտահանումը եւ բոլոր այն սանիտարահիգենիկ նորմերի պահպանումը, որոնք անհրաժեշտ են ճիշտ ու հիգենիկ առօրյա ապահովելու համար։ Մանկակրթարանում եւ կրտսեր դպրոցում գործում է լոգոպեդական ծառայությունը, որի ընթացքում լոգոպեդներն աշխատում են խոսքի խնդիրներ ունեցող երեխաների հետ։ Մյուս կարևոր եւ մեծ ծառայությունը հոգեբանական ծառայությունն է, որը գործում է կրթահամալիրի բոլոր կառույցներում, հոգեբաններն առանձին աշխատում են թե սաների հետ, թե մանկավարժների հետ երեխաների խնդիրներ ունենալու դեպքում, համագործակցային գործնություն են ծավալում, ինչպես նաեւ աշխատում են ծնողների հետ, եթե դրա կարիքը լինում է։ Հոգեբանական ծառայությունը նաեւ կարևոր նախաձեռնություն ունի ճեմարանում, ծնողական սարանն է, որը միտված է ծնողներին ավելի տեղեկացնելու, իրազեկելու եւ պատրաստելու երեխաների տարբեր տարիքային առանձնահատկություններին հատուկ հանդիպող խնդիրներին եւ ավելի ճիշտ ու գրագետ մոտենալու այն բոլոր խնդիրներին, որոնք կարող են այս կամ այն կերպ ցակել երեխայի թե դպրոցական, թե ընտանեկան եւ թե առօրյա միջավայրում։ Հոգեբանական ծառայության մյուս կարևորագույն խնդիրներից է նաև օշտված երեխաների բացահայտումն ու դուրսբերումն, ինչպես նաև նրանց հետ աշխատանքի կազմակերպումը։ Մյուս կարևոր ծառայություններից է մանկավարժական ծառայությունը, յուրաքանչյուր խումբ ունի իր մանկավարժը, դա չդասավանդող ուսուցիչ մանկավարժ հոգեբանն է, որը կազմակերպում է երեխաների առօրյան ճեմարանում, ինչպես նաև ապահովում է ծնող-երեխա կապը եւ ցանկացած հարց, որը առնչվում է ուսումնական գործընթացի, կազմակերպչական էքսկուրսիաների եւ այն ամենի հետ, ինչը կարևոր է երեխաների անվտանգությունը, երեխաների լավ միջավայրն ու շփումներն իրականացնելու համար։ Ճեմարանում գործում է նաև 24-ժամյա անվտանգության ծառայությունը, որը հսկում է մուտքը եւ ելքը, թե երեխաների, թե աշխատակիցների եւ թե դրսից ճեմարան այցելուների։ Երեխաները դուրս գալ ընդհանրապես չեն կարող, եթե չունեն մանկավարժի, ուսուցչի կամ տնօրինության հատուկ հրահանգը թերթիկի տեսքով, որը ներկայացնում են անվտանգության ծառայություն եւ նոր կարողանում են դուրս գալ։ Այս պարագայում հարց է առաջանում, եթե հեռախոս չեն օգտագործում, ինչպես են կապ հաստատում ողները երեխաների հետ, ըստ էության այդ հարցնել է լուծված, որովհետև կապը հիմնականում պահվում է մանկավարժների միջոցով եւ երեխաներն էլ այնպիսի անվտանգ միջավայրում են, այնքան զբաղված միջավայրում են, որ շատ դեպքերում դրա կարիքն անգամ չի լինում, հա, որ իրենք կապ հաստատեն ծնողների հետ։ Երբ խոսում ենք անվտանգության մասին, կարևոր է նշել նաև, որ անգամ ծնողները ազատ մուտք չեն կարող ունենալ ճեմարան, եթե դա նպատակադրված, նախապես տեղեկացված հանդիպում չէ կամ որևէ խնդիր չէ, որի համար տնօրինությունն է հատուկ կանչել ծնողներին ճեմարան։ Չնայած տարվա ընթացքում ծնողներն ունեն հատուկ օրեր, երբ կարող են այցելել, մասնակցել դասերին, այդ թվում նաև այցելել հացատուն, ծանոթանալ սննդակարգին, լինել խոհանոցում եւ տալ են բոլոր հարցերը, որոնք իրենց հետաքրքրում են։ Բոլորովին վերջերս ճեմարանը նախարարության կողմից ընտրվեց որպես վերապատրաստող կառույց եւ արդեն ամռան ընթացքում կսկսվեն ուսուցիչների մեծածավալ վերապատրաստման գործընթացներ։ Չնայած մինչ այդ էլ ճեմարանում բազմաթիվ սեմինարներ, վերապատրաստման դասընթացներ իրականացվել են հանրապետության տարբեր դպրոցների ուսուցիչների եւ մանկավարժների համար։
Ջեմանի բազմաթիվ ավանդույթների շարքում է նաև Հանրապետական առարկայական բաց օլիմպիադան, որը կարծես թե մեկնարկն էր օլիմպիադաների դեռ այն ժամանակներից, երբ օլիմպիադաներ գրեթե չկային։ Եվ սա կարևոր նախապայման է նաև ջեմարան ընդունվող ցանկացողների համար, որովհետև օլիմպիադայում բարձր արդյունքներ ցուցաբերած աշակերտները հնարավորություն են ունենում արտոնյալ պայմաններով ընդունվելու ջեմարան, ինչը կարծում եմ լավագույն տարբերակներից է ջեմարան միջին դպրոցից կամ որևէ այլ տարիքից դիմելու դեպքում։ Երեխաները ջեմարան ընդունվում են ըստ քննությունների արդյունքների։ Տարբեր տարիքային խմբերի համար քննությունները տարբեր են։ 5-րդ եւ 6-րդ դասարանների համար քննություններ հանձնում են մաթեմատիկա, մայրենի եւ օտար լեզու առարկաներից, դրանց գումարած նաեւ ռուսերենը։ Բոլոր քննական տարբերակները նախորդ տարիների քննությունների ցանկը, ընդունելության կանոնները կարգը ամբողջը ներկայացված է մեր կայքում։ Ի դեպ, նախորդ տարվանից մենք գործարկեցինք առցանց դիմումների համակարգը, երբ ծնողները կարող են էլեկտրոնային տարբերակով դիմել, հետո արդեն ներկայանալ քննություններին։